Որքանով եք պատրաստ Թուրքիայի ու Ադրբեջանի հետ խաղաղության օրակարգին? Ես պատրաստ չեմ, ես գտնում եմ, որ դա ավելորդություն է։ Մենք այսքան երեխեքը պարկած երաբլուրում էտի հեջ, Թուրքի արածը չի, հա, որ պետք է Թուրքի հետ հիմա գործակցենք, ոչ մի դեպքում, ոչ էտի չի կարելի դրա մասին ընդհանրապես խոսալ։ Ես չեմ ընդունում, իմ նախնիները զոհվել են, Արևմտյան Հայաստանից են, ես չեմ կարող ընդունել այդ ամեն ինչը, հող ենք կորցրել, ոչ մի բարեկամություն երևի, չգիտեմ։ Միշտ իմ մեջ մտած է այդ բանը, որ պետք է արդեն անհրաժեշտ է արդեն սահմանները բացել, սկսել, այսպես ասած, կապ պահպանելը։ Ճիշտ է, էլի թշնամի են, էլի հասկանում ենք, էլի հիշում ենք, բայց մինչև երբ խաղաղության դարաշրջան ում հետ թշնամի, որ 4000-ից ավել երեխա է սպանել։ Երևի դա մի քիչ ավելի ֆանտաստիկ բան է, էլի։ Այսքան տարի 100 տարուց ավելա երբեք ինչ-որ այդ խոսքը չի եղել, բայց հիմա չէ, չի լինի, առերս կլինի, բայց խորքային չի լինի, չեմ հավատում, ես շատ կուզեի, դա ճիշտ լիներ, բայց հնարավոր չի։ Ըստ նախապայմանների է, հաստատ ցանկալի է, որովհետև մեկուսանանին է մի քիչ սխալ, այնքան է, էլի կասեմ, բայց եթե ինչ-որ փոխզիջումներով է, հաստատ չարժի։ Կարծում եմ, որ բավականի ժամանակ է պահանջում, դժվար թե հնարավոր լինի այդ կարճ ժամանակում։ Կարծում եք, որ պետք։ Չէ, կարա, հրաժարվի Սարևան, ձեր բնակարան չմի ծախես գնաս։ Պետք է ինչ-որ հարաբերություն է, չէ կարծում թե ինչ-որ ջերմ բարի դրացիական, բայց սովորական ժամանակի դերև պետք է։ Ինչ-որ կերպ կարելի է համակերպվել, բայց չգիտեմ, բաներ կա, որ չես կարա բացատրես այդ ներքուստա, էլ ինչ պատրաստ լինի։ Եթե ընդունվի այդ օրակարգը։ Ինչ, բողոքի արջապ դիարվի։ Էվելի, հնար չկա, սա որդեն վերջնա։ Խաղաղության մենակ են պայմանը, որ ճանաչեն ցեղասպանությունը։